մեր համար հիմք հանդիսացել և մեզ գաղափարկը մեր, որ պետք է համապատասխան ձևակ հիշակել նաև Հայաստանի համար։ Այն թարգմանությունը կամ այն անվանումը, որը որ Երևանի պետական համալսարանի իրավաբանական կլինիկա։ It doesn't work for Armenia. It doesn't work for Iran because I got an email from Iran saying please help us with our traffic problem. Այս գիրքը առաջին ձեռնարկն է Հայաստանում, որը ուղված է ոչ իրավաբանների, մաչելի լեզվով սովորեցնելու իրավունքին։ Ինքը տարբեր արտասահմանյան երկրներում տարածված իրականացվող street law ծրագիրն է, որը Հայաստանում ժամանակին տարբեր բուհեր և մասնավորապես Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը իրականացրել է իր սեփական նախաձեռնությամբ, ուսանողները գնացել և դասավանդել են դպրոցներում, բայց դրա հիմքում չի եղել որևէ ձեռնարկ։ Այսօր մենք այս ձեռնարկով փաստորեն ստեղծում ենք այն նախապայմանները, որպեսզի հետո այս ծրագիրը ավելի համակարգված և ճիշտ իրականացվի։ Եվ ծրագիրը ինքը ստեղծում է երկկողմանի համագործակցություն՝ մի կողմից ուսանողների, մի կողմից աշակերտների միջև։ Եվ այն ուսանողներին տալիս է, հատկապես իրավաբան ուսանողներին, շատ կարևոր հմտություններ է տալիս, շատ հմտություններ է զարգանում, հատկապես հաղորդակցության, խոսքի որակի, պարզ իրավաբանական գիտելիքները պարզ կերպով հաղորդելու հմտություններ, կոմունիկացիոն հմտություններ, որոնք ցանկացած իրավաբանի համար առանցքային են։ Աշակերտներին ինքը տալիս է շփման իր տարիքային խմբին մոտ ուսանողների հետ շփման հնարավորություն, ավելի խորը իրավաբանական գիտելիքներ ունեցող անձանցից իրավաբանական ինֆորմացիա ստանալու հնարավորություն։ Մենք այս ձեռնարկի պիլոտային փորձարկում իրականացրել ենք միայն Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի կլինիկայի հետ, սակայն գաղափարով ծրագիրը պետք է ունենա շարունակականություն, այս ձեռնարկը պիտի հնարավորություն տա մյուս բոհերի իրավաբանական կլինիկաներին հետագայում նմանատիպ ծրագրեր իրականացնել դպրոցներում։ Այստեղ շատ կարևոր է դպրոց բուհ համագործակցությունը, բուհը կարող է իրականացնել ինչպես անմիջապես աշակերտների կրթություն, այնպես էլ վերապատրաստել այն ուսուցիչների, որոնք հետագայում իրենց դասընթացի շրջանքում կիրականացնեն այդ ստրիթլո ծրագիրը։ Ծրագրի առանձնահատկությունը